Բարև ձեզ։ Եկեք հաշվարկենք, քանի հոգի է հիվանդացել Ամերիկայում, Ռուսաստանում եւ Ամերիկայում ամբողջովին միասին COVID-ից։ Ինչպես կարելի է դա անել։ Դե API-ները օգտագործելով մենք կարող ենք անենք օրինակ sense մի բան։ Ուրեմն ինչ ենք անում ստեղ։ Ստեղծում ենք մի հատ դատարկ զանգված, կանչում ենք ուրեմն S server-ին, հա, corona-api.com-ին։ Եվ փոխանցում ենք countries AM եւ նա մեզ վերադասում է ինֆորմացիա Հայաստանի մասին, որտեվ AM ենք փոխանցել։ Ուրեմն նախ եւ առաջ fetch-ը իհարկե վերադասում է մեզ մի հատ stream object, որը դա JSON-ի փոքր կանչում ենք, սա վերադասում է մի հատ նոր խոստում, որը ուրեմն ավարտվում է ստեղ պատասխանով, իր արդյունքով, որին մենք վերցնում ենք եւ գցում ենք մեզ զանգվածի մեջ։ Որից հետո մենք կանչում ենք նորից այդ server-ին, որպեսզի Ռուսաստանի տվյալները ստանանք, ելի տվյալները ուրեմն պահում ենք զանգվածի մեջ, հետո կանչում ենք, որպեսզի Ամերիկայի տվյալները ստանանք, պահում ենք ուրեմն մեր զանգվածի մեջ, եւ ահա այս պահին արդեն մեր զանգվածի մեջ կան այդ 3 տվյալները, չէ՞, 3 ինֆորմացիան, որով ուրեմն reduce-ով մենք պատտվում ենք եւ ուրեմն գումարում ենք բոլոր confirmed, այսինքն հստակ են քանակը մարդկանց, որոնք որ հիվանդացել են, կպցնում ենք իրար եւ վերջում ուրեմն նկարում ենք էկրանի վրա։ Եվ ուրեմն արդյունքը կլինի sense բան, մոտավորապես 37-38 միլիոն հոգի, հա, մոտավորապես հիվանդացել են ամբողջ միասին Հայաստանում, Ռուսաստանում եւ Ամերիկայում։ Հիմա, բայց այստեղ մի հատ խնդիր կա, որ մենք այս ուրեմն fetch-ը երբ կանչում ենք, ինքը ստեղծում է մի հատ path-ը, որը ինտերնետով գնում է, հասնում է այս server-ին, այդ server-ը հաշվարկում է Հայաստանի տվյալները եւ մեզ հետեւարկում, որից հետո մենք նորից կանչում ենք fetch, որպեսզի ստանանք Ռուսաստանի տվյալները։ Բայց ինչի ենք մենք սպասում միջև S1 ավարտվի, միջև S path-ը ուղարկելը։ Ուրիշ բան, եթե S path-ի ուրեմն ինչ որ պատասխանը պետք է լինել, որպեսզի S1-ը կանչեր, հա, բայց դա S paragraph-ում, ասենք S խնդրանքը եւ S խնդրանքը իրականում իրար հետ կապ չունեն, նենց որ մենք principi կարող ենք միասին անենք, չէ՞։ Բայց ինչպես անենք դա, ինչպես կարող ենք այս 3-ն էլ ուղարկենք եւ իմանանք, երբ որ նրանք ավարտեցին։ Դե ուրեմն մի վարիանտը դա նաե, որ ուրեմն մենք առանձին կարող ենք մի հատ sense բան անենք, ուրեմն ստեղել fetch չենք անում, հետո ուրեմն մի հատ էլ առանձին կանչել մի անգամից իրանից հետո, ոչ թե then-ից հետո, այլ մի անգամից իրանից հետո ստանանք ուրեմն ամերիկայի ինֆորմացիան եւ մի անգամից իրանից հետո կանչենք, որպեսզի ստանանք Ռուսաստանի ինֆորմացիան եւ ինչ որ մի պա, ուրեմն իհարկե պատասխանները կգան եւ իմիջիալոց անպայման չի, որ պատասխանները գան հենց այս հերթականությամբ, այսինքն հնարավոր է նույնիսկ, որ S1-ի պատասխանը գա ավելի շուտ, քան թե S1-ի պատասխանը, այսինքն S-ը կանչվի միջև S-ը, լինում է այդպես։ Ինչու՞, որովհետեւ path-ը, որ ինտերնետով գնում է, կարող է նեց ստացվի, որ այն ճանապարհով գնա այս path-ը, որը մի քիչ ավելի արագ հասնի, քան թե այս path-ը, կամ կարող է server-ը, ասենք, Հայաստանի տվյալները հաշվարկի մի քիչ ավելի դանդաղ, քան թե Ամերիկայի տվյալները, ասենք, թե ով գիտի։ Կարճ ասած։ Okay, բայց երբ իմանանք, երբ հաշվարկենք, ուրեմն ընդհանուրը։ Դե մի վարիանտը մենք կարող ենք ստեղ մի հատ if տնենք եւ ասենք results, եթե results.length-ը հավասարը 3-ի, այսինքն մենք գիտենք, որ 3-ն էլ հասել են, նոր ստեղ կարող ենք ուրեմն մեր հաշվարկը անենք։ Եվ նույնը մենք կարող ենք իհարկե անենք ստեղ, եւ նույնը կարող ենք անենք ստեղ։ Հիմա իհարկե 3-ն էլ ոնց որ նույնն են, մենք դրա տեղը կստեղծենք մի հատ նոր, մի հատ առանձին ֆունկցիա եւ 3 տեղում էլ կօգտագործենք, որ sense copy paste չանենք։ Բայց կարճ ասած, սա օքե կարելի է sense անել, բայց իրականում ավելի այնպես օպտիմալ, ավելի հեշտ լուծում կա այս ամենին, այնց որ եկեք այս ամենը ջնջենք եւ ուրեմն նայեք, ուրեմն պարզվում է, որ կա մի հատ ֆունկցիա, մի հատ static ֆունկցիա, որը կոչվում է all, որը կապված է promise function constructor-ին, promise.all, այսպես, եւ ինքը վերցնում է մի հատ զանգված, որի մեջ կան խոստումներ, օքեյ, այսինքն խոստումների զանգված է ընդունում, այնց որ մենք ստեղ կարող ենք անչենք fetch AM-ով, որը իհարկե այս fetch-ը վերադասում է մի խոստում, նույնպես կարող ենք իհարկե կանչենք ուրեմն Ռուսաստանի համար եւ Ամերիկայի համար US։ Խնդրեմ, ու ինչ է ստացվում, որ այս promise.all-ը որ կանչում ենք, իբքը մեզ վերադասում է մի հատ promise, այսինքն մի հատ խոստում, որը կավարտվի այն ժամանակ, երբ բոլոր խոստումները իր տրված ավարտվեն։ Այնց որ ստեղ կանենք that then, որը կընթունի ուրեմն streamer
Ուրեմն պատասխանը ինչ է? Պատասխանը զանգված է, որի մեջ կան բոլոր պատասխանները խոստումների։ Ու հենց այս հետականությամբ, այսինքն հստակ իմացեք, որ 0 ինդեքսով արժեքը streamer-ի, այս առաջին fetch-ի պատասխանն է։ Բայց էլի, հիշեք, որ այս fetch-երը իրականում վերադարձնում են խոստումներ, այլ ոչ պատասխաններ, նենց որ մենք սկզբից այս streamer-ը պետք է վերացնենք JSON-ին։ Այսինքն ինչ կարող ենք անենք, կարող ենք անենք streams.map եւ ուրեմն ընդունեմ stream եւ դա վերածեմ stream.json-ին։ Չէ, այսպես։ Բայց խնդիրը ինչու՞մ է, եթե ես sense անեմ, հետո դա անեմ dot then եւ այլն, չէ, ուրեմն այդտեղ որը կընդունի results։ Սա նաեւ չի աշխատի, ինչպես որ պատկերացնում եք։ Ինչու՞, որովհետեւ այդտեղ մենք վերադարձնում ենք զանգված։ Իսկ then-ի արդյունքը, որպեսզի ինքը սպասի այս ամեն ինչին, այս գործողությանը, պետք է լինի ուղիղ մի խոստում։ Այնպես որ մենք սա կփաթաթենք մի հատ խոստումով, promise.all-ով, ինչը ստացվում է, որ promise.all-ը կվերադարձնի մի հատ խոստում, որը կավարտվի այն ժամանակ, երբ բոլոր այս խոստումները կատարվեն, չէ՞։ Ու երբ որ դա կատարվի, իրենց այդ բոլոր արդյունքները զանգվածով կգան կհասնեն ստեղ, հետևաբար ստեղ, եթե մենք debugger-ը դնենք, կտեսնենք ինչ կստանանք, նայեք։ Եթե մենք run անենք, ու միտեղ լավ չեմ գրել, մի ոպա, stream, ահա, կներեք, սխալ էի գրել, run, okay, ես մեծացնեմ մի քիչ, ուրեմն results-ի վրա եթե պահեմ, նայեք, կան ուրեմն 3 տվյալներ, սա այն object-ն է, որը ունի ինֆորմացիա ուրեմն Հայաստանի մասին, հա, տարբեր տվյալներ, ուրեմն սա ունի տվյալներ ուրեմն Ռուսաստանի մասին, եւ սա ունի տվյալներ ուրեմն Ամերիկայի մասին, ու հիմա եթե մենք ուզենանք, կարող ենք այդ ամենը ուսումնասիրելով ինչ որ հաշվարկներ անենք, այդ արդեն մեզնից է կապված։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս promise.all-ով մենք կարող ենք լիքը տարբեր խոստումներ վերցնենք եւ իմանանք, եւ ոնց որ ինքը մեզ կվերադասնի մի հատ խոստում, որը կավարտվի այն ժամանակ, երբ բոլոր տրված խոստումները ավարտվեն։ Հարմար բան է։ Բայց all նշանակում է բոլոր, ու դա շատ կարևոր է, որովհետեւ as then-ը միայն կանչվի, եթե բոլորը խոստումները կատարվեն, բայց ինչ կլինի, եթե որևէ խոստում չկատարվի։ Այդ ժամանակ ուրեմն կկանչի իր համապատասխան .catch ֆունկցիային։ Այդ խոստումի ուրեմն պատճառով, հա, թե ինչի այդ խոստումը չկատարվեց։ Այսինքն, նույնիսկ եթե այս երկուսը կատարվեն, բայց երրորդը թեկուզ չկատարվի, այս then-ը, then-ի համապատասխան ֆունկցիան չի կանչվի, այլ catch-ի ֆունկցիան կկանչվի այդ error-ով, հա, այդ ուրեմն պատճառով։ Այս promise.all-ը բավականին կարևոր գործիք, հա, ես իրեն շատ հաճախ եմ օգտագործում։ Այդքան բան, հույսով եմ պարզեր, շուտով կհանդիպենք, առաջ։